Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, մինչև գործընկերների հարցերին անցնելը պարտադիր պիտի արձանագրեմ, որ երեկ ուշ գիշերը դատարանը ապօրինաբար քաղաքական ճնշումների համատեքստում երկուական ամիս կալանքի դատապարտեց բացարձակ անհիմն Անտիֆեյք լրատվական ծառայության Իմ Նեմնի հաղորդման համահեղինակներ Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին, իրանք արդեն իսկ գտնվում են քրեակատարողական հիմնարկում, դե գիտեք, Փաշինյանական արդարադատությունը այլախոհների և այլակարծության հանդեպ շատ արագ է, ինչը չես կարող ասել հանցագործների հանդեպ։ Նաև պարոն Դավիթ Ֆիդանյանը, ով Անտիֆեյք լրատվական ծառայության աշխատակից է, երեկ ձերբակալվել է, իսկ այսօր առավոտյան ձերբակալվել է նույն լրատվականի Անտիֆեյքի աշխատակից Իշխան Խոսրովյանը։ Ուստի այս իրադարձությունները մենք պարտավոր ենք դիտարկել երկու հարթության մեջ։ Առաջին հերթին դա այլախոհների դեմ հետապնդումներն են ուժային, իրավական, դատական համակարգի օգտագործմամբ, ինչը նոր չի Փաշինյանի պարագայում, և երկրորդ, որը նույնպես այդքան էլ նոր չի, դա լրատվականների, ԶԼՄ-ների նկատմամբ հետապնդումներն ու ճնշումներն են, որովհետև, ինչպես գիտեք, առգրավվել է Անտիֆեյք լրատվական ծառայության ողջ տեխնիկան, կամերայից մինչև շտատիվ, մինչև համակարգիչներ և այլն, այսինքն նպատակը ոչ միայն անձամբ Վազգենին և Նարեկին լռեցնելն էր, այլ նաև լրատվականի գործունեությունը կասեցնելը։ Բնականաբար սրա մասին մենք տեղեկացնելու ենք մեր բոլոր միջազգային գործընկերներին, ակնկալում եմ, որ ինչպես և նախորդ անգամ Նարեկի և Վազգենի ձերբակալության և կալանավորման ժամանակ, մենք իհարկե շատ ավելի արձագանք կունենայինք միջազգային, բայց այդ արձագանքը առկա էր որոշ դրսևորումներով, մի քանի զեկույցներում, ակնկալում եմ, որ այս պարագայում նույն տրամաբանությունը կլինի, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։